Արդեն երրորդ տարին է, ինչ մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարության կողմից հանրապետությունում իրականացվում է բնույթով և նպատակներով բավականին լայնածավալ մի նախագիծ, որը կրում է մշակութային խաչմերու կանոնը։ Մրցութային այս ծրագրին մասնակցում են հանրապետության գյուղական և քաղաքային համայնքները։ Խաչմերուկում իրար են հանդիպում Արցախի տարբեր ծայրերից եկած երեխաներ, երիտասարդներ ու մեծեր, բերելով իրենց բնակավայրին հատուկ կոլորիտը, բարուբանը, ցուցադրելով իրենց մշակութային ողջ ներուժը։ Մշակութային խաչմերուկն այդպիսով վեր է ածվում հարուստ գույներով ու պատկերներով մի կտավի, որտեղ շատ ակնհայտ տեսանելի է ողջ հանրապետության մշակութային համայնապատկերը։ Մրցույթի անցկացումը մի քանի կարևոր նպատակներ է հետապնդում. հանրապետության գյուղական և քաղաքային համայնքներում մշակութային կյանքի աշխուժացում ու զարգացում, տեղերում շնորհալի ու տեղանդավոր մարդկանց հայտնաբերում և նրանց ներուժի նպատակային օգտագործում, ազգային մշակութային արժեքների պահպանում ու ժառանգորդում, համայնքների մշակութային ոլորտի աշխատանքների գնահատում, թերությունների վերհանում։ Այս հիմնական խնդիրներից բացի, վստահաբար կարելի է ասել, որ մրցույթը նաև համայնքների ինքնակազմակերպման խթան է հանդիսանում, դաստիարակում է թիմային ոգի, միասնություն, ստիպում է անընդհատ աշխատել ու ձգտել լավագույն որակի։ Մրցույթն ըստ կանոնակարգի անց է կացվում 3 փուլով՝ նախընտրական, շրջանային և հանրապետական, որի արդյունքներով ընտրվում են հաղթողներն ու մրցանակակերները։ Օրերը սամփոփվեցին մշակութային խաչմերուկ 2014-ի հանրապետական փուլի արդյունքները։ Մրցույթի ձևաչափն այս տարի արմատական փոփոխությունների էր ենթարկվել։ Եթե նախորդ տարիներին համայնքները ներկայացնում էին մշակութային խճանը կար, երկու պարով, բեմադրությամբ ու ասմունքով և այս ամենը համակցված մեկ սյուժեի մեջ, ապա այս անգամ անվանակարգերը հստակ առանձնացված էին և ամեն մեկի համար նախատեսված էր ժյուրիի առանձին խումբ։ Փոփոխված կանոնակարգի համաձայն այս տարի մրցույթն անցկացվեց հետևյալ անվանակարգերում. Երկ, գործիքային կատարում, պար, ասմունք, բեմադրություն, համայնքը լուսանկարներում, արցախյան բարուբան, ձերքի աշխատանք, համայնքի այցեքարտ, օրիգինալ ժանր։ Նախատեսված էր տարանջատում, ինչպես տարիքով, այնպես էլ կատարման մակարդակը բնորոշող չափանիշների առումով, Ա կարգ արվեստի դպրոցների համար և Բ կարգ ինքնոսների և հանրակրթական դպրոցների համար։ Մրցույթի փոփոխված ձևաչափը ըստ կազմակերպիչների հեշտացնում և առավել արդյունավետ է դարձնում աշխատանքը։ Երկու տարվա փորձը ցույց տվեց, որ այդ կերպ մենք սահմանափակում ենք մասնակցությունը բոլոր համայնքների, այսինքն բոլոր համայնքները չէ, որ կարող են այսպես կապակցված, ստեղծագործական, կոմպոզիցիոն ելույթ ներկայացնել։ Եվ այս տարի որոշվեց ընտրել այս ձևաչափը, այսինքն յուրաքանչյուր անվանակարգով առանձին կազմակերպել մրցույթը, որպեսզի հնարավորություն տրվի բոլորին մասնակցելու։ Այսինքն, եթե կա որևէ համայնքում թեկուզ մեկ շնորհալի երեխա, ապա նա անպայման պիտի հնարավորություն ունենա մասնակցելու այս մրցույթ փառատոնին։ Այդ առումով մենք հասել ենք մեր նպատակին, որովհետև այս տարի 500-ից ավելի մասնակիցներ միայն հանրապետական փուլ են դուրս եկել։ Եվ իհարկե մենք նաև ընդհանրացնելուց հետո շտկումներ կանենք մեր հետագա ծրագրերում և կփորձենք ավելի ճիշտ կազմակերպել։ Փոփոխությունները ողջունեցին նաև մրցույթի մասնակից փորձառու թիմերը։ Համայնքային կազմակերպիչների խոսքով նման ձևաչափը մասնակիցներին դրսևորվելու առավել լայն հնարավորություններ է ընձեռում և ինչ խոսք հեշտացնում է ժյուրիի աշխատանքը։ Մասնակիցների ընդհանուր մակարդակը անհամեմատելի բարձր էր և դա զգացում էր բոլոր անվանակարգերում։ Թեկուզ ուզում եմ ասել, որ իհարկե սա մի ընթացք է, մի մեծ ընթացք է, որը սկսեց ճիշտ ռելսերի վրա դրվել, ու սա պետք է զարգացումներ ունենալ և մենք պետք է գտնենք միացյալ ուժերով ավելի ճիշտ որոշումներ, որովհետև էլի կա ինչ-որ թերություններ, բայց ընդհանուր առմամբ շատ ավելի հետաքրքիր էր, շատ ավելի զանազան էր, իսկ դա ուրեմն մեծ աշխատանք էր գնում ամբողջ տարին։ Եվ մի բան էլ կուզենայի ասել, որ մի քիչ աղմկոտ էր, քանի որ շատ մարդիկ կան դահլիճում, բայց համաձայն եմ այն հնչած կարծիքին, որ դա էլ է պետք, որ այդ երեխաները տեսնեն լավն ու ոչ այդքան լավը։ Ընդհանուր առմամբ ավելի հետաքրքիր է, որովհետև կոնկրետացված է,
Եվ ընտրության հարցում, թե ով է լավ ավելի, ավելի հեշտ է ժյուրիի համար, քան նախորդը մրցույթները։ Հիմա շատ ավելի հաճելի է այսպես աշխատել։ Հանրապետական փուլի առաջին օրը, հունվարի 29-ին, մրցեցին միայն գյուղական համայնքները։ Ստեփանակերտի մշակույթի և երիտասարդության պալատի մեծ ու փոքր դահլիճներում աշխուժ եռուզեր էր։ Հանրապետության տարբեր համայնքներից եկած խմբերը շտապում էին ներկայացնել տարբեր անվանակարգերի համար նախատեսած իրենց ելույթները։ Լավագույն երկանվանակարգի հանրապետական փուլում այս տարի մրցեցին 23 գյուղական համայնքների ներկայացուցիչներ։ Համայնքներից աչքի ընկան ջրաղացները, Վանքը, Նոր Բրաջուրը, Ակնաղբյուրը, Տողը։ Երկել եմ հոգևոր երգ Սուրբ Սուրբ։ Ես շատ եմ սիրում հոգևոր երգերը, ընդհանրապես դասական ոճի, բայց երգում եմ նաև ժողովրդական երգեր։ Ներկայացրել եմ Կոմիտասի օրոր երգը, ինքներդ եք ընտրել ուսուցչու օգնությամբ, այո։ Ինչ կասեք մրցույթի մասին, ինչով է այն ձեզ համար կարևոր կամ հետաքրքիր։ Հետաքրքիր է, քանի որ այսօր տեսա, որ մեր գյուղերում մշակույթը զարգացել է, չգիտեի, որ այսքան տաղանդավոր երեխաներ կան մեր համայնքներում, իսկ ինձ համար մրցույթը կարևոր էր եւս մեկ անգամ դեմում ելույթ ունենալու, իմ ուժերը փորձելու համար։ Մարտունու երաժշտական դպրոցում արդեն 6 տարի է պարապում եմ, պիտի շարունակեմ եւ պրոֆեսիոնալ երգիչ դառնամ։ Մյուս Խաչմերուկին այո մասնակցել եմ եւ լավագույն երգիչ եմ ճանաչվել, այո։ Եվ ես ուզում եմ, որ այս անգամ առաջի տեղը գրավեմ։ Անզեն աչքով իսկ նկատելի էր, որ վոկալի անվանակարգում մրցողներից շատերը բնատուր տեղանդ ունեն, նրանց պակասում է միայն կատարողական վարպետությունն ու երգի ճիշտ ընտրությունը։ Հաճելի էր այն փաստը, որ մասնակիցների մեծ մասը երևի երեխաներ էին, այլ տարիքով երիտասարդներ էին։ Դա խոսում է այն մասին, որ մշակույթը կարելի ասել ծաղկման փուլում է, սակայն ցավալին այն էր, որ մասնակիցների զգալի մասը պարզ նկատվում էր, որ պարզապես ձայնագրություններ են սովորել, երևի բառերը, տեքստը իրենց լսողությամբ դուրս են բերել այդ երգերից, շատ ժամանակ էլ սխալ բարերով աղավաղված, պարզապես հնչյունային նմանակերպմամբ, քանի որ երգը, անվանակարգը ոչ թե երգի չէր կամ ձայնային տվյալներ, այլ երգ, նա երգը եւ կատարողականը միաժամանակ, ինձ շատ տպավորել է Քարվաճառի շրջանից մի կիներ, Նոր Բրաջուր համայնքից, եթե չեմ սխալվում, կային երեխաներ, որոնք իրոք լավ տվյալներ ունեին, սակայն ոչ մի աշխատանք չկար եւ ափսոս, եթե այդ երեխաները չշարունակեն իրենց այդ ճանապարհը։ Միայն մի խորհուրդ կտայի, որ այդ շրջանները, որ հեռու են Ստեփանակերտից, մինչ նախորեին այսպիսի միջոցառումների մի վոկալիստ ուղարկեիք, որ այդ երգիչների հետ մի քիչ ավելի պրոֆեսիոնալ մոտեցում լինի, որովհետև տաղանդաշատ երեխաներ կան շատ, բայց բացեր կան, որ կարելի է վերացնել մինչև ստուգատեսը։ Լավագույն պարամանակարգում ներկայացվեցին ազգային ազգագրական, հայկական ժողովրդական պարեր, անդվորում թե մենապարեր, թե խմբային պարեր։ Պարի անվանակարգում մրցող համայնքների թիվը ևս մեծ էր։ Կային համայնքներ, որոնք աչքի էին ընկնում կատարողական բավականին լավ տեխնիկայով և մակարդակով, ինչպես օրինակ Տողի, Աստղաշենի, Վակունիսի խմբերը։ Այն, որ գյուղական համայնքներում պարարվեստի սիրահար երեխաները շատ են, անհերքելի փաստ է։ Մնում է միայն տեղերում որակյալ մասնագետների առկայություն ապահովել, գոհացնող արդյունքներ ունենալու համար։ Նայած անցած տարիների մրցույթներին Խաչմերուկի, այս տարի բավականին լավ կազմակերպված, թե պարերի բեմադրությամբ, և թե կատարելությամբ, կան շատ տաղանդավոր երեխաներ, ես ինքս մի 5-6 հոգի ջոկեցի որպես տաղանդավոր երեխաներ, և պիտի աշխատվի այդ երեխաների հետ,
իրենք հետագայում կարան դրան լավ պարուիններ եւ լավ պարողներ։ Կար լավ բեմադրություններ։ Կարանձնացնեի։ Հա։ Լավ բեմադրություն գյուղը չեմ կարող ասեմ, բայց մի հատ աղջիկ բարեց, շորուրջ բարը, հայկական շորուրջ բարը, մենակատարը շատ գեղեցիկ բարեց, նորից մենակատարը մի աղջիկ բարեց Խաչեն գյուղից, բարեց Ախալցխե, հայկական ժողովրդական բար Ախալցխե եւ շատ գեղեցիկ կատարում։ Կա գլխավորը, որ կար մեծ մասսա, եթե գյուղական համայնքում այդքան երեխաներ ընկրկված են բարի մեջ, դա մեծ ուրախություն է մեզ բոլորիս համար, հետո ամենից գլխավոր ուրախությունը, որ այս անգամ բարող տղաները ավելի շատ էին։ Այս տարի առանձին անվանակարգով էին ներկայացված գործիքային կատարումները։ Համայնքներից հանդես եկան մենակատարներ, եղան նաև համատեղ կատարումներ, իսկ որոշ գյուղեր ներկայացել էին սեփական համույթներով, ինչպես օրինակ Տողը։ Բոլորը աշակերտներ են, ճիշտ է, բարձր դասարանցիներ են, դե բնականաբար իրենք են վարպետորեն նվագում, բայց կարևորը, որ իրենք արդեն զգում են անսամբլիվость, այդ լոկաց դրուգ-դրուգը, որ կարողանում են այդ միացյալ ձայնը, միացյալ կերպարը արտաբերել։ Կարծում եմ, մի խոսքով հաղթանակի սպասում եք որոշ անվանակարգերում։ Գիտեք, կարևորը դա չի, կարևորը, որ մենք կարողացել ենք մեր պատրաստած աշխատանքը գրեթե 95%-ով ցուցաբերել։ Դա է կարևոր, կարծում եմ, թե առաջի կլինի, թե երրորդ կլինի, թե ոչ մի բան չեր լինի, չի լինի։ Արդեն ինձ դա քիչ է հուզում, չեմ ասում, որ չի հուզում, քիչ է հուզում։ Ինչու, որովհետև ես տեսա, որ երեխաները վիլաժելիս պապոլնի։ Անվանակարգում ներկայացված էին գրեթե բոլոր հայկական ազգային նվագարանները, և նախորդ տարիների համեմատությամբ այս տարի գործիքային կատարումներում որակական նկատելի աճ էր արձանագրվել։ Խաչմերուկի հետաքրքիր ու կոլորիտային անվանակարգերից է բեմադրությունը։ Ճիշտ է, անվանակարգում ներկայացված ելույթները թատերականացված բեմադրություն համարել չի կարելի։ Դերասանական խաղ, գործողություններ, անցումներ, որոնք բնորոշ են ներկայացումներին, այստեղ իհարկե չեն լինում, բայց արցախյան բարբարի ողջ հարստությամբ եւ համայքով այս բեմադրություններում վեր են հանվում գյուղացիների կյանքի եւ կենցաղի հետաքրքիր ու ծիծաղաշար դրվագները, բարձրացում են գյուղական կյանքի հիմնախնդիրներն ու տեղի մարդկանց մտորումները, քաղաքականության, մարդկային հարաբերությունների, տնտեսական ճգնաժամի, գործազրկության, արտագաղթի եւ այլ հարցերի շուրջ։ Այս տարի շատ ավելի հավաք է կազմակերպված և ստացվել է, որ շրջանները, որոնք մասնակցել են, բավականին աշխատանք տարել են նախապես։ Սա ինձ թվում է առաջ խաղացում է, բայց կա մի բայց, որ մենք պետք է անպայման նկատի ունենանք։ Դա տարիքի կամ մասնակիցների տարիքի և նյութի ներկայացված բարոյական այդ շերտերի բանի հետ հակասություն կա, այսինքն մասնակիցների տարիքը, մանկական տարիքը երբեմն շատ ավելի ցածր, դպրոցական, այսպես ասենք, չի բռնում են թեմաներին, որոնք առցարծվում են, սրա վրա պետք է անպայման ուշադրություն դարձնել, այսինքն մենք ավելի ժամանակակից թեմաների միջոցով կարողանանք մեր այսօրվա թեկուս հենց այդ տարիքային առանձնահատկությունները նկատի ունենալով այդ խնդիրները առաջ բերել։ Արցախյան բարո բանանվանակարգում թիմերը ներկայացրել էին Ղարաբաղյան բարբարով բանահյուսական կտորներ, խաղիկներ, երգեր, անեծքներ ու օրհնանքներ։ Կարելի է ասել, որ այս անվանակարգի ելույթները բավականին հաջողված էին։ Ղարաբաղյան բարբարը շատ խորն է արմատավորված յուրաքանչյուր Արցախցու մեջ։ Մանավանդ գյուղաբնակ մասնակիցների շուրթերից այն հնչում էր շատ բնական ու մաքուր։ Բնականաբար գյուղական միջավայրերից ներկայացված այս ուրեմն համարները պետք է ավելի հուզիչ լինեին, քան քաղաքներից ներկայացրածները։
Կան իհարկե որոշ դիտողություններ, օրինակ իմ կարծիքով, եթե ներկայացում է Արցախյան բար ու բանը, չպետք է սահմանափակվել միայն բանաձևային բանայության ժանրերով կամ միայն քնարական բանայության ժանրերով, այլ պետք է կարողանալ ընդգրկել բոլոր ժանրերից նյութեր. Իհարկե, մյուս կողմից ես պետք է նշեմ նաև, որ երկու րոպեն շատ քիչ ժամանակ է այդ ամենը ներկայացնելու համար. Եվ երկրորդ կարևոր դիտողությունը, որ պետք է անեմ, դա այն է, որ խմբերում շատ հաճախ ընդգրկում են միայն դպրոցականներ, միջդեռ շատ հաճելի կլինի, որ հատկապես Արցախյան բար ու բան անվանակարգում ներկայացված ուրեմն համարների խմբերում ընդգրկվեին տարբեր տարիքի ներկայացուցիչներ։ Կային համայնքներ, որոնք բար ու բանը և թատերական բեմադրության կարծես թե միաձուլում լիներ իրենց ելույթը, նաև այդպիսի ելույթներ նույնպես եղել են, որ կարծես թե երկուսի միաձուլումը լիներ։ Ասմունքում կային, իհարկե, համեմատաբար ասած որոշակի հաջողված ելույթներ, բայց հիմնականում ասմունքում զգացվեց այդ միապաղությունը և ասմունքի մրցույթը, ասենքի տարբերություն բեմադրության և Արցախյան բար ու բանը մի քիչ ավելի թույլ էր։ Մրցույթի մասնակից յուրաքանչյուր համայնք ներկայացրել էր իր բնակավայրը նաև լուսանկարների, գեղանկարների միջոցով, համայնքը խորհրդանշող ձեռքի աշխատանքներում։ Գոբելենի, գորգագործության, կավագործության, հելունագործության գեղեցիկ ու հետաքրքիր գործեր էին ներկայացված պալատի ճեմասրահում, որոնք տարվա ընթացքում հանրապետության տարբեր բնակավայրերում գործող արվեստի և հանրակրթական դպրոցներում կատարված աշխատանքի արդյունքն են։ Ահագին աշխատատար աշխատանք են կատարել յուրաքանչյուր համայնքը։ Ուղղակի մի քիչ սա առաջարկության նման աշխատանքների մեջ մի քիչ կազմակերպական, չասեմ, անտարբերություն, ուղղակի շտապողականություն կա, էքսպոզիցիա նկատի ունեմ, կարելի էր այնպես կազմակերպել, դասավորել, որ առաջին իսկ նայվածքից դիտողը հասկանա, սա որ համայնքի աշխատանքն է, մյուսը ումն է և այլն։ Այսպիսի մանրամուն ու բաներ կան, որոնք կշտկվեն։ Պիտի ասեմ, որ Քաշաթաղի շրջանի այդ Միրի գյուղի, մեկ էլ հենց բուն Քաշաթաղի լուսանկարները արված են պրոֆեսիոնալ մակարդակով։ Այս տարվա մրցույթի նորությունների շարքում համայնքի այցեկարտ անվանակարգն էր։ Անվանակարգի պահանջների համաձայն մասնակից թիմերը պետք է պատրաստեին իրենց համայնքի մասին պատմող փոքրիկ տեսանյութ, համապատասխան կադրերով, սցենարով և երաժշտական ձևավորմամբ։ Տեսանյութերի մեծամասնությունն ապացուցում էր, որ համայնքային թիմերի համար այս անվանակարգում ներկայանալը դեռևս բավականին դժվար է։ Հետաքրքիր մտահղացումների պակաս էր զգացվում, գրեթե բոլոր այցեքարտերը պատրաստված էին պարզունակ տարբերակներով։ Այնուամենայնիվ հաջողված տեսանյութեր կային, կառանձնացնելի հատկապես Նորագյուղի Աստղաշենի աշխատանքները։ Տեսանյութը միակ անվանակարգն էր, որը ֆինանսեր, որի համար պետք էր միջոցներ, առանց դրան հնարավոր չէր իհարկե, ու մի քիչ ավելի գեղարվեստական մոտեցում, նկարահանելի օպերատոր, մասնագետ, տեքստը ես եմ ընթերցում, մենք միասին աշխատել ենք ու միասին մոնտաժել ենք։ Որոշանքի աշխատանք կատարվել է, իհարկե կան թերություններ, որոնք պետք է անպայման հաջորդ արդեն մրցույթների ժամանակ շտկվեն, մասնավորապես պետք է ասել, որ ճիշտ չի ներկայացված համայնքի այցեքարտը, որպես այդպիսին, այսինքն բուն նյութից շեղում կա, կա նաև այն, որ պարզապես վերցրել են ոչ թե տեսանույթ, այլ վերցրել են, ասենք, ֆոտոկադրեր և դրվել ուղղակի պարզապես խոսքի համակցությամբ, կա նաև, որ համայնքներ, որոնք ներկայացրել են, բայց այդպես էլ չհասկացանք, թե այդ համայնքի այցեքարտը որն է, կա նաև որոշ համայնքի պատմություն ներկայացրել, որոշ բավականին վրիպումներ, մեղմ ասած վրիպումներ, կա նաև նույնիսկ կոպիտ սխալներ համայնքի հատկապես անվանակոչման, համայնքի անվան ստուգաբանության և այլն։ Եվ նաև համայնքի այցեքարտ մրցույթում կային նաև շատ հաջողված տեսանյութեր, որոնք իհարկե արժանավորեն գնահատվել են հաշնախմբի կողմից։ Տարվա նորույթներից էր օրիգինալ ժանր անվանակարգը, որում գյուղական համայնքներից միայն Խնուշինակն էր ներկայացել ձեռնածուի ելույթով։ Շրջկենտրոնների թիմերն այս ժանրում ներկայացրել էին փոքրիկ շնորհալի երեխաների։ Հանդիսատեսի հիացական ծափահարություններին արժանացավ հատկապես Մարտակերտի փոքրիկ աղջիկը, ով իր մարմնի ճկունությամբ զարմացրեց բոլորին։
գրեթե 4 ամիս է, ինչ որ զբաղվում ենք այդ վարժություններով։ Այսինքն իր ձգտումն է ինքն է նախընտրել, ու տենց նայելով հեռուստատեսային հաղորդումները տեղից արդեն սովորել է շարժությունները։ Տան ենք պարապում իրա հետ, ու ասենք իրա ցանկությունը շատ մեծ է, ու շատ է սիրում այդ մարզաձևերը, ու տենց ինքը հավեսով պարապում է։ Հունվարի 30-ին մրցեցին Հանրապետության շարժկենտրոնները ներկայացնող թիմերը։ Բոլորովին վերջերս քաղաքային համայնքի կարգավիճակ ստացած ճարտարն ընդգրկված չէր հանրապետական փուլի ցանկում, քանի որ մրցույթի կազմակերպչական աշխատանքների իրականացման փուլում այն դեռևս գյուղական համայնք էր։ Լավագույն երկհանվանակարգում առանձնացավ Ասկերանը ներկայացնող մասնակիցը աղավնիներ երգով, կատարումը բավականին հաջող էր։ Երրորդ դասանից սկսել եմ մասնակցել տարբեր մրցույթներում, ուտենց գրավելով տեղեր և դիպլոմներ։ Ուսումնարանը Արցախի Սայաթ Նովանվայ երաժշտական ուսումնարան ավարտելուց հետո հիմա ընդունվել եմ կոնսերվատորիաս, Երևանի Կոմիտասի համապետական կոնսերվատորիա, 4-րդ կուրսեմ Աննա Մայլանի դասարանում։ Լավագույն պարամանակարգում ուշագրավ էին Շուշիի և Բերթորի պարային համույթների ելույթները։ Պարախմբերը անցնող երկու տարվա ընթացքում աճին արձանագրել, շարժումներն ավելի են հղկվել, երեխաներն ավելի ազատ էին բեմի վրա։ Որոշ պարախմբերի ելույթներում նկատվում էր շարժումների անհամաչափություն, իսկ որ ընդհանուրներ խմբերի մեծամասնության համար միմիկայի բացակայությունն էր։ Կարևորը իմ երեխաներս առաջին անգամ բեմ են բարձրանում, իրանց դա նոր բան է, դա մրցույթ եմ համարում։ Կարևոր չի մենք քաղաքենք թե ոչ, պարտադիր չի, թող ում Արժանյան է հաղթի, բայց կարևոր դա է, որ իմ երեխաներս առաջին անգամ բեմ են բարձրանում, դա հաղթանակ է կոչվում։ Ես որի համար շնորհակալություն եմ հայտնում բոլոր կազմակերպությունները։ Հաղթանակի սպասում եք։ Այո։ Ես ավարտել եմ Երևանի պարարվեստի պետական ուսումնարանը, որից հետո պարել եմ Հայաստանի պարի պետական անսամբլում, իսկ եսպես ամուսնությունից հետո արդեն տեղափոխվել եմ քաղաք Շուշի և ինչպես տեսնում եք երեխաների հետ միասին փորձում ենք առաջ գնալ, սովորել տարբեր ազգերին բնորոշ և իհարկե հայկական ազգագրական պարեր։ Այստեղ ծանոթանում եք շատ երեխաների հետ, իմանում ենք թե իրենք ինչպես են իրենց ժամանակը անցկացնում, ինչպես է իրենց գյուղում, ոնց են իրենք պարսովորում, և մենք էլ ենք իրենց հետ համամյատվում մեր ուժերով, և իմանում ենք մեզնից ով է ավելի ուժեր, էլի։ Մրցանակային տեղ սպասում եք։ Իհարկե, այո։ Լավագույն գործիքային կատարում անվանակարգում Մարտունին ու Մարտակերտը ներկայացել էին ամբողջական համույթներով և ոչ միայն։ Մյուս շրջկենտրոններից անվանակարգում մասնակցեցին մենակատարներ, տրիոներ ու դուետներ։ Իդեպ Մարտակերտի ժողգործիքների համույթն այս տարի էքսպերիմենտով էր հանդես եկել հանրահայտ Լիբերտանգոյի մշակմամբ։ Իսկ Շուշին ավանդական նվագարաններից բացի ներկայացել էր նաև կիթառների համույթով։ Հաջորդիվ թիմերը մրցեցին Արցախյան բառոպան և բեմադրություն անվանակարգերում։ Քաղաքացին ախշում, պատմեք երաժշտությունը։ Բեմադրություն անվանակարգում բավականին հաջողված էր Մարտակերտի թիմի ներկայացումը, որտեղ որոշ մասնակիցներ աչքի ընկան դերասանական ակտիվ խաղով։ Սենարը ես և Սպարտակը, մեր համույթի էլի երաժիշտներից է, միասին ենք մտահաղացում մերնա։ Հեժիսուրը, որ ասեմ տակավով զենց ինչ-որ մեկը անումա չէ, բոլորս ենք ասենք անընդհատ փորձերի ժամանակ ինչ-որ բաներ շտկում ենք, նու մենք որոշել ենք, որ ինքը լինի շատ հումորային, լինի և բովանդակալից։ Միասին էինք աշխատում, դե կարծում եմ դրական արդյունքներ կունենա մեր այս բեմադրությունը։ Հանդիսատեսի ծափերին արժանացան նաև Ասկերանի և Շուշիի բեմադրությունները։
Բավականին երկար ժամանակ էր տրված աշխատելու համար, ինչ որ մի բան անելու համար, երբ գտնում ես այն երեխան, որի հետ կարելի արդեն աշխատանք անել, որ արդեն կա ինչ ցույց տաս, լավ է լինում. Դա նույնն է, ոնց որ ամեն ոլորտում աշխատասիրություն, աշխատանք եւ կունենաս արդյունք, էս է խնդիրը։ Երրորդ մշակութային խաչմերուկն իհարկե թերություններից զերծ չէր։ Գլխավոր բացթողումներից մեկն այն էր, որ շրջանային փուլից հանրապետականային անցել նաև այնպիսի թիմերու մասնակիցներ, որոնք անվանակարգի պահանջներին և կանոնակարգին չէին համապատասխանում և որակական առումով չփազանց թույլ էին։ Ընդհանրության մեջ մրցույթում նոր մոտեցումների ու թարմ գաղափարների պակաս էր զգացվում, ինչն ըստ իս պայմանավորված է համայնքներում մշակույթի ոլորտի աշխատողների ստեղծագործական և կազմակերպչական ներուժով։ Աշխատանքի ընթացքում մի խնդրի առջև կանգնեցի, շրջանային փուլում անցած մասնակիցներին ինչ որ իրավիճակը ավել լավագույն իրավիճակի հասնելու համար նախնական աշխատանքներ են անհրաժեշտ, որը ի վիճակ է չեն կատարելու, չի կատարվում։ Այսինքն ունենք մասնագետներ, այսինքն կամ համայնքներ պիտի մասնագետները այցելեն համայնքներ, դա պիտի լինի շուրջ տարի, տարվա կտրվածքով դա պիտի լինի, կամ համայնքներին հնարավորություն լինի, երեխաներին հնարավորություն, մասնակիցներին հնարավորություն լինի իրենց այդ աշխատել մասնագետներ։ Վերջի վերջո համայնքներին հեռավոր են, մենք ընդամենը հենվում ենք մեր սեփական տաղանդի վրա։ Ողջունելի էր այն, որ այս տարի տարբեր ժամանակարգերի գնահատող ժյուրիի անձնակազմում երիտասարդ մասնագետներ էին ընդգրկված, իսկ սա բնականաբար ենթադրում է գնահատման նոր ու թարմ մոտեցումներ։ Մի խոսքով, նախորդ տարիների համեմատությամբ այս տարվա մշակութային խաչմերուկը որակական առումով բավականին աճ էր արձանագրել։ Դրան նպաստել են թե մրցույթի ձևաչափի փոփոխությունները, թե մասնակից թիմերի մոտեցումները։ Ակնհայտ է, որ 3 տարիների ընթացքում մրցույթը հեղինակություն է ձեռք բերել, ընդգրկելով հասարակական լայն շրջանակներ և մեծացնելով հետաքրքրությունն իր շուրջը։ Այդ է վկայում նաև այս տարվա մրցույթին մասնակից թիմերի քանակը, որ նախորդների համեմատ աճել է։ Գուցե միայն տարբերություն չեմ նկատում թատերականում, որովհետև նույն թեման են ընտրում ու մի քիչ ամեն անգամ սպասում ես ավելինին։ Բայց շատ ուրախալիա պարի մրցույթը, որ ավանդական պարը վերջապես տարածվում է, շատ-շատ ուրախ եմ։ Հիմա ամեն մեկ ուզում է նույնիսկ տարբերվել, կլինի դա տարազով, թե կլինի, ասենք, ոչ այն տարբերություններով, մենք փորձեցինք ըստ կանոնակարգի և զուգապար ներկայացնել և ծնվակային, և մեր դեպքում ինչն էր, գուցե մի քիչ շատ, ոնց ասեմ, պետք էր ավելի զգուշավոր լինել, բայց մենք ռիսկի գնացինք և կենթանի երաժշտությամբ փորձեցինք։ Շատ կարևոր է ոչ թե ընդունված պարեղանակները միշտ տարեց տարի կրկնել, այլ վերհանել, գտնել նոր պարեղանակներ։ Մշակութային խաչմերուկը ստեղծագործական շփման ու փորձի փոխանակման լավագույն հարթակ է, և այս ամենը փաստում են հենց իրենք, մրցույթի մասնակիցներն ու կազմակերպիչները։ Շատ ուրախ ենք, շատ շնորհակալ ենք, որ ամեն տարի անցկացվում է այս մրցույթը, մշակութային խաչմերուկը, և մենք ամեն տարի այսպես երեխաների մոտ աճ ենք տեսնում, թե ինչպես են իրենք ոգևորված գալիս փորձերին, որ գիտեն ինչ-որ մրցույթի են գնալու, պատրաստվում են մեծ սիրով։ Մենք էլ իրենց հետ, ինչպես տեսնում եք, պասիվ չենք, մենք էլ ենք մասնակցում, փորձում ենք մասնակցել և ըստ հնարավորինս պատշաճ ձևով ենք մոտիկանում այդ մրցույթին։ Կուզնայի, որ ամեն մի գյուղում, համայնքում, շրջաներում բացվեն դպրոցներ և այնտեղ դասավանդեն երկպար, որպեսզի նրանց երեխաների կյանքը ավելի աշխույժ անցնի, ավելի հետաքրքիր լինի։ Գաղափարը լավն է, մնում է, որ հետևողականորեն այդ առումով զբաղվեն, այսինքն ես մտածում եմ այսպես, որ այսպիսի մրցույթներ պետք է կայանան և այդ մրցույթների յուրաքանչյուրում պետք է մենք գնահատենք և լավը և թերությունները շտկելու համար որոշակի քայլեր ձեռնարկենք։ Օրինակ ես կարաչարկեի, որ հաջորդ տարի, երբ որ լինի, այդ նախնական փուլերը, որ անցնեն ամեն յուրաքանչյուրն իր շրջանում, այն կազմը, որը որ նրանց ընտրի, այն երեխաներին, որքեր ոչ պրոֆեսիոնալ խմբի մեջ են ընդգրկված, մի փոքրիկ, օրինակ, աշխատանք կատարվի նրանց հետ, հետո նոր բերեն հանրապետական փուլ։
Մրցույթն, ինչպես եւ նախատեսված էր ի սկզբանե, կարողանում է համախմբել համայնքների ստեղծագործական ներուժը եւ խթան է հանդիսանում գյուղական բնակավայրերում մշակութային կյանքի աշխուժացման համար։ Սա նաեւ հնարավորություն է տալիս մեզ որոշելու, թե որտեղ ունենք անելիքներ, որտեղ կան ներուժ, թե երեխաների եւ թե մասնագետների։ Եվ ըստ այդմ մենք որոշում կկայացնենք եւ արդեն սկսած սեպտեմբերից այն համայնքներում, որոնք ավելի լավ արդյունք են ցույց տալիս, հնարավորություն կստեղծենք ավելի պրոֆեսիոնալ մակարդակով զբաղվելու, այսինքն կբացվեն, քանի որ մենք այս տարի սեպտեմբերից բոլոր երաշտական դպրոցները վերակազմակերպել ենք արվեստի դպրոցների, արդեն հնարավորություն ունենք արվեստի ցանկացած տեսակի համար առանձին բաժին բացել որևէ համայնքում, եթե կա այնտեղ համապատասխան ներուժ մասնագետների եւ երեխաների։ Սա այն հարթակն է, որտեղ երևում են ոչ միայն կարողությունները երեխաների, այլև թե ինչպիսի աշխատանք է տարվում նրանց հետ համայնքի կողմից, ասենք ինչպես են աշխատում հենց նույն մշակույթի տները համայնքներում, ինչպես են աշխատում համայնքի ավականին, համայնքի ղեկավարը եւ ընդհանրապես շրջանը ինչպես է պատրաստված։ Մեզ համար արդեն ակնհայտ են որոշ երևույթներ, բայց դրանց մասին կբարձրաձայնենք բոլոր արդյունքները ամփոփելուց հետո։ Երրորդ մշակութային խաչմերուկի մրցանակակիրները հայտնի կդառնան մրցույթի գավահամերգի ընթացքում, սպասում են դրամական պարգևներ եւ նվերներ։